Երկու աղբերներ։ Կեղի մեկ անկուշտ մարդ է։ Ինուր գնիկ ու երկու տղա էլ կունենա։ Էդ մարդն էլ շատ հարուստ կեղի։ Ինուր աչք չկա շտանար դունեի մալից։ Էդար տղիկներ կճամխա օտար երկիր գործի։ Ջոաչ տղեն կերթա երկիրըմ աշխատելու։ Կտիսնա օր մեկ սարիմ հարեջ ջոաչ քարեր կինինգիր կգան սարի կելխուց տակ։ Պստիկ քարեր սարի տկանց կտան հելվեր կիրթան սարի կելող։ Տղեն կզարմանա այնտեղ, թե էսա քարեր ընչի էսպես եղան։ Կմտածա ու իր ճամբախ կպռնի կերթա։ Կերթա մեկ ուրուշ տեղը, կտեսի չորս պղինց ռեզով տրած վր անգրտներուն, կտեսի որ գելխո պղնձի ու հիտին պղնձի տակ կվարվի, ջուր են պղինձեն կերա, կթալա են պղինձ, պղնձեն կերա, կթալա են պղինձ։ Միջու պղնձներն էլ կրակել չկատակներ, տեղն ստեղ կմրկին ու կերեցին, ծուղ տվե վերի։ Այնտեղ կզարմանա ու կթունի կերթա։ Կերթա մեկ սարիմ կելող կտիսնա օր մեկ վերու օչխար ենու հարճվեն կփախի։ Կնգի հետև կերթա։ Կերթա մեկ շեն լգվեր կմտի էտա վերու օչխար։ Տղեն էլ կերթա կտեսի օր մեկ ըղթիար գո ենտեղ, իրեք ծիել կապուկա ընտեղ։ Էտա ծիանքն էլ մեկ սևա, մեկ սվտակ, մեկ կարմիր։ Էդ խալիվորներ տղին կասա, հեր լարիցիր իմ էծու հետև։ Կասա, ես չեմ լարեր հետև, ես եկա, ենզի տեսավ, փախավ եկավ։ Խալիվորն էլ կպշկի, որ տղեն շատ խորոտ տղա։ Տղեն որ կելնի երթա, խալիվոր կասա, խորոտ տղա, արի ես կե պարում տամ կենա։ Տղեն կտարնա, կգա խալիվորու մոտ։ Խալիվոր կասա, ենա իրեք ծիուց որ մեկ կե պիտի, տամ կե։ Տղեն կասա, զի ենա սվտակ ծին պիտեր։ Խալիվոր կասա, ենի լավ չեր, համա գո ուզիցիր, քու կեվնա։ Ծին կտա տղին։ Տղեն կխեցի, մուխտարըմ կերթա, էտա ծին կտարնա ճորի։ Մուխտար մել կերթա, էտա ճորին կտարնա էշ։ Տղեն կզարմանա, կասա, խալիվար ասաց էտի աղեք չեր, համա ինչ ենեմ, գո պերի։ Մուխտար մել կերթա, կտարնա կոմեշ։ Տղեն շատ կզարմանա, թե ջանեմ, էսի ինչ էր եղավ։ Տղեն կհրկի, փետըմ կզարնի գոմշու կամկին, կոմեշ կտարնա հիսան։ Տղեն կզարմանա, հայ տեր աստված, էս ինչ պաներ ես տեսա, էս ինչ պաներ եկավ իմ կելող։ Մարդն կլնի զրուց, կասա, դու հերզի զարկիր։ Կասա, հապատու ծիեր էղար ճորի, էշ, կոմեշ, դու էր էղար հիսան։ Գոմեշ էր, մոհլով կքելեր, ես էլ զարկի։ Կասա, դե կնա, էլ ես խնքե չեմիկա օրզի զարկիր։ Մարդն էլ կթողնի, սահաթին ճամբախ կերթա։ Տին էլմ կտարնա, կերթա հուր խալիվրու մոտ։ Տղեն շատ կերթա, քիչ կերթա, շատ ու քիչ աստված գիտա, կերթա մեկ խախքիմ ռաստ կգա։ Կերթա կահվեն, խաց կուտա չայմայ կխմա, կխարցնա կահվաջուց։ Էսա քաղաք ինչպես ա, առուտուր կեղի, չեղի։ Կահվաջին կասա, վոլա առուտուր կեղի, աղեկա։ Մեկ մարդըմ, ոչխարա պիրեր կծախա, խետ արնողին քյար չեն ինգիր։ Տղեն կասա,
Դիրթամ թե ինոն քարչնգան, ես տարիմ, ես էլ եմ եկեր առուտուրի։ Տղեն կանի ինտեղ թամաշա կենա, խենք ինչըղ բազար կենեն։ Կտեսի, որ էտա օչխրի տիրոջ ծեր մեկ շուշեմ կա։ Օչխրի տեր կասա, էսա շուշեն հլին ոսկի երեք, տվեք զի, ես իմ օչխար տամծե։ Քանի օր կպիրեն, ոսկի կլցեն, էտա շուշեն չի լինիր։ Տղեն կզարմանա, կասա, ես ինչ բանա, էսա շուշեն արնի 40-50 ոսկի, էսա կաղքի վաճարականներ քանի լցին չի լինավ, դե թողնի մեր թամ էսա կաղքեն, էսա կաղքի բազար զի պետք չեր։ Տղեն շատ կերթա, քիչ կերթա, կտիսնա մեկ սարը, քեշ սարմա, կտեսնի մեկ մեյմուն, որ 2-3 ծակեր կան, ծակեր կլորին սարի կլխուց կենին գիլ, կգան տակ, մեյմուն կերթա, թե մեկ խասնի պրնա, մեկ էլ կկլորի, թե մեկ էլ խասնի պրնա, մեկ էլ կկլորի։ Տղեն կասա, դիրտ համենա մեյմունին յոքնեմ, ծակեր պրնեմ տանեմ տնեմ ինուպուն։ Կերթա յոքնյա, կտանի կտնա պուն։ Տղեն կտա ուր ճամբախ կերթա, մեյմուն կասա, տղա, դու զի կաղեկութեն երիր, ես էր քե աղեկութեն տենիմ։ Կասա, դու մեյմուն ես, զի ինչ աղեկութեն տենիս։ Կասա, արիմենա 2-3 մազեր, տարխն քե, աշխարա ժամանակա, թե նեղութն ինգար իմ մազեր տուր կրակ, ես քե կխասիմ։ Տղեն մազեր կարի, կտա ճամբախ կերթա։ Շատ կերթա, քիչ կերթա մեկ կաղքիմ հարեջ, կտիսնա որ խալի վրեմ կգա հարեջ։ Կասա, ջհել տղա դու էր կերթաս։ Կասա, վոլա դիամ խտիմ կսմթին, դիամ առուտուրի էսա կաղքներ։ Կասա, կերթաս, համանենա քաղաք առուտուր մեներ, անցիր կնա հուրուշ քաղաք։ Տղեն կերթա էտա քաղաք, գիշեր մսաֆր կեղի, խլիսուն կլնի կերթա հուրուշ տեղ։ Շատ կիա, քիչ կիա, շատ ու քիչ աստված կիտա, կերթա մեկ ծովում պերուկ, շուակ տվերավերին, կասամ, երթամ ծով լող կնամ։ Կտեսի որ մեկ ծուկը դալղեն զարկեր բերեր ծովապ, ծուկն էլ համա գախա խատի։ Կասա, վոլա դպարկիմ իմ ոտքեր տամնեք, ինա ծուկ տգլորեմ երթա մջ ծովում։ Կնստի ոտքեր կտանեք, հուշիկ, դե ու դե աս ծուկը կլորա մջ ծովում։ Ծուկ լեզու կեղի, կասա, ինչ ենեմ, զատım չկատամ քե փարու։ Կասա, դու ծուկ ես, ինչ տտաս, զիք ու զատ չպիտ էր։ Ծուկն էլ ինոր պոչից մեկ թեբուրըմ կքաշա կտա տղին, կասա, արենա քե, ժամանակա, թե նեղութեն ինգար, կաս ծովապ 10 կրակ, ես քե կխասի։ Տղեն էլ կարի ըսթեբուր կերթա։ Կտեսի որ մեկ խավքը ընգերավեր ճամխին, անեթութնե բերան կպանա կխփա, համա գախա որ խատի։ Կասա, վոլա ես իսա խավքում փշում խացմաս տտամ ուտա, բալքո խոգի գահինե, մեղքա չխատի։ Խացուպան ինուար խուրջուց կլցա հարեջ, թոնի կերթա։ Տղեն սահաթիմ ճամբախ կերթա, խավքն էլ խաց կուտա բրծի, կկայիմնա, կթրի կերթա տղին կխասի։ Կասա, դու ձիկ աղեկութեն երիր, արեսա իմ թեբուր, որ նեղութեն ընգիս, թեբուր դու կրակ գամ, քե կխասի։ Տղեն կարնի թեբուր
կերթա։ Շատ կիա, քիչ կիա, կտեսի մեկ խալիվար մել կգա հառեջ։ Խալիվար կխարցնա, ջհեր տղա, դու ար կերթաս։ Կասա, տերթա մարուտուրի, հիտիվ իմ կսմթի։ Կասա, դու ձի լսես, տե տարնաս յաս մեղ քես։ Ապա տարնամ յամ ինչը խինեմ, իմ խոր աչք դունեի մալիս չկշտանար։ Երթամ իմ խերզի էլմատը ճամխա։ Դարձիր կնա, ինչ որ տեսեր ես, քու խոր կսա իրա, էլ քե չճամխեր։ Կասա, վուլա ես շատ բան եմ տեսեր ճամխի խետ։ Ինչ ես տեսեր, զի ասա, խենք քու տիսած բաներ ինչա։ Տղեն կասա, Եկա սարիմ հարեջ ջուաջ քարեր սարի կելխուս կգեն տակ։ Ըստիկ քարեր կտեն հելվեր կելին սարի կելող։ Կասա, գիտես ինչ հապով էր։ Կասա, չէ, ես ինչ գիտիմ։ Կասա, են ջուաջ քարեր, են ջուաջ մարդերնա, որ ինուանց պաշտոնից տնգին գանտակ։ Են պստիկ քարերն էլ, են խեղճ մարդերնա, որ կպանձրանան տեղին ջուաջ պաշտոնի տեր։ Կասա, աղեք, ենի ենպես։ Հապա տեղմել եկա, չորս պաղինց տրած են վեր անգրտներուն, երկու ծերի պաղինց ջուր կերեր կթալեր մջ իրարու, կրակ տկներ կվարեր, երկու միջու պաղինց կրակ էլ չկատակներ, տեղնց տեղ կմրկինու գիրիցին, ծուխ կերթա, ես ինչա։ Կասա, են երկու ծերի պղնձներ, երկու թագավուր են, իրարու կզանին, իրարու բան չեղիր, ամա միջու պղնձներ ժողովուրդնա, որ կռիվել չեներ, կչարչրվի, կմրկի տեղնց տեղ։ Կասա, տեղմել կացի, սարիմ կելող բերու էց իմ հարճվեն պախավ։ Կացի ինգա շենլիկը, մեկ խալիվարմ կեր։ Ձի մետուր, էտա ծին տարցավ էղավ ճորի, ու էշ, ու գոմեշ, ու հիսան, հապա ենի ինչ էր։ Կասա, դու շատ հարուստ եք, վաղ թե ձեր խեր մերի, թե դուք ենոր մալի կեսն ծրվեք աղքտներուն, ձեր դավլատ տվել եք, թե չէ, ենպես չենեք, տաղ կտանակ, տեչնեք, լանգեմ կզանեք ձեր դավլթին, դավլատ ծենետ տպախի, ինչը խոր պետմ զարկիր գոմշուն, գոմեշ պախավ կնաց։ Հապա պապիկ կասա, եկա մեկ քաղաքըմ, բազարի մեջ տեսա մարդը մեկ շուշեմ ուներ ձեր, ոչխար կծախեր, կասեր, թե մեկ էսա շուշով ոսկի տեք ձի, ես ոչխար հմեն տտամ ծե, էտա քաղքի թուջերներ, քանի ոսկի պերին չիլինավ, կասա, են էլ հիսնի աչ կա, դունեի մալն էլ էղի ենոր, կշտում չկա, չլծվիր։ Կասա, հապա ինչով կիլինի, ինչըղ տեղի։ Կասա, հիսան որ մերի, փշում խող կլծեն ենոր աչկեր, կկշտանա են փշում խողից։ Դու էլ որ կտարնաս կիրթաս, էտա ոչխրի տիրոջ ասա, թե ես քո շուշեն հիլինեցի, քո ոչխար տանեմ, թե չլինեցի, ինչ որ խնձի ոսկի պան կա, տամք է։ Թե ոչխրի տերն ասավ, արի հիլինա, մեկ ճանգմ խող լից շուշեն կիլինա, արենու ոչխար կենա։ Հապա եկա սարմել, մեմունի ծակեր կգին տակ, ես էլ օգնեցի տարա դրի սարի կելող,
Մեյմունել զի քանի մազ է դուր, զի ասաց թե նեղութեն ընգիս, մազեր դու կրակ, ես կգամ քե կխասիմ, են ինչըղ կզրուցա։ Են փարիա, եբ նեղ մնաս, կգա քե կխասի, են ծուկնել, են խավքներ փարի են, կգան քե կխասին։ Տղեն կտառնա կգա էտա քաղաք, կտիսի որ էտա օչխրի բազար քյար չնինգիր հալա։ Կասա օչխրի դեր, քու շուշեն օր հիլինեմ, քու օչխար տտասի։ Կասա խա, ես տտամ քե իմ օչխար, օր չիլինիցիր, զի ինչ տտաս։ Կասա իմ խետ ինչ օրոսկի կա, տամ քե։ Տղեն կպիրա, ճանգըմ խուաղ կլցա, շուշեն կիլինի։ Զոչխար կարնի կգա, օչխրի դեր կասա, վոլա էտա քո գիտութեն չեր, քեզ շանց են տված։ Տղեն կարնի էտա կտիր օչխար, կպիրա էնուար խորտում։ Խեր կպշկա որ տղեն առավ էտա կտիր օչխար եկավ։ Խեր կկանչա տղեն կտանի կասա, ես քե ինչ չափ փարա տվի, պան տվի, էտա օչխար մենակ պիրիր, ինչ տված տկենք էտ օրից։ Ախր դի անկուշտա։ Էնել կպատմա ուր կելխու կալած, խալվորի տված պատվեր։ Խերն էլ օր կլսի էտա պատմութեն, խոր աչքն էլ կկշտանա։ Մեկ քիչ ժամանակ կմնա, խեր կասա ուր խզմատքարներուն, խարցնեք իմ տղից խենք վարի աղջիկ կուզա, երթամ կարգեմ։ Տղին կխարցնեն, տղեն կասա իմ խեր գիտա, վան կպիրա թպիրա։ Խերն էլ վար մեկ աղջիկ կուզա, տղեն չխավներ աղջկեն։ Մեկ օր երկու աշղ կգան ինուանց տուն մեհվան։ Էտո արխերն էլ էտոանց կխարցնա։ Դուք կան գալացող մարդ եք, խորոտ աղջիկըմ չեք գիտի, դու կա, պիրեմ իմ լաջուն։ Էտոանք բամ չնասեր, խերն էլ չխարցներ։ Տղեն էլ հիրիկուն էտա աշղներուն խաց պան կարի կտանի հոդեն կուտին։ Են մեկ աշղ մեկին կասա, ընգեր, մեկ խորոտ աղջիկ գո վանա թուջրիմ տուն, վև կացեր չկարցի բերի։ Շարդ կպրնա, օին կխաղա, ջամբազութեն կենա, չեն կանա բերեր։ Շանստան կեսա տղին, երթա, վախինանք չկանա բերա։ Եկ մեկն էլ կասա, շանց դուր, են էլ թերթա բալքո ճամբախեմ կնդի բերա։ Տղին կասին, վանա ֆլան թուջրին, լավ աղջիկըմ կա, կացեք բերեք։ Տղեն էլ խզմատքարներուն կասա, ինուանք էլ խոր կասեն։ Խերն էլ կելիք կերթա թուջրի տուն։ Իտոանցել իրեք աթոր էսպես ռեզով տրուկա, վանոր երթա միշնեք աթոր նստի, գիտեն գո եկերա աղջկե։ Վաճարական էլ կիա միջին աթորին կնստի։ Աղջկե խեոր կասեն, արի, մեկ մարդեմ եկեր նստերա վեր միջին աթորին, արի ջույապ դուր։ Աղջկե խեր կգա բարևնակ եղի։ Խաց պան կպիրա, կուտին, կքենին, չուր խլիսում։ Իրեք հոր, չխո անոնց ադատ չի, մսաֆրին պան խարցնել։ Իրեք հոր կթմի, կխարցնա։ Կասա, ինչա, դու աղջիկ հապով ես եկեր, հուր ես եկեր։ Կասա, եկերեմ աղջիկ ուզեմ իմ լաջուն։ Շատ աղիկ, ես չեմ ասեր չեմ իտար։ Հապա իմ աղջիկ, որ ուզած մարդ չեղի չարիր։ Լաջուխերն էլ կասա,
Երթամ իմ տղեն ճամխեմ կա, խավնավ թարի, չխավնավ թչարի։ Կերթա լաճուն կասա, լաճ կելի կերթա։ Տղեն էլ կերթա միջին աթորին կնստի, աղջկե խոր կասին թե թուջրի տղին եկերա, արիխենք։ Կգա լաճուն պարևնա կեղի, խաց պան կկերթուցա, լաճ մսաֆր կեղի չուր 3 օր։ 3 օր կթմի կխարցնա տղին, իմ աղջիկ հապով ես եկեր, իմ աղջիկ բաղչենա, կենա, դես թե ենքե խավնավ, յանտու ինոր խավնար, առեք իրարու, թե չխավնակ մարեք։ Տղեն կելի կերթա բաղչեն, աղջկե մոտ։ Տղեն ու աղջիկ հիրարու կտեսին, հիրարու կխավնին։ Աղջիկ տղին կասա, զի շարդմ կա, խնքե բրնեմ, թե դու իմ շարդ խանիր, չխո ես քե խավնիրեմ, տառիմ, չեմ առնիր։ Տղեն կասա, քու շարդեր ձի ասա։ Աղջիկ կասա, օ իմ շարդեր չխանիր, քետը տամ պրնել, չում մկա 40 մարդ տվեր եմ պրնել, շարդ չխանած։ Դե ասա քու շարդեր։ Կասա, դու գնա, պախկվի, որ մեկ տեղ քուջան կուզա։ Կեսորին սահատվեցին, թե ես գիցա դու դորեր գիցա, թե չգիցա, ձի կմնա մեկ շարդ։ Գնա պախկվի, սահատ օրվեց թմավ, էլի արի, ես քե կասեմ դու դորեր պախկվեր։ Տղեն կելի կերթա, կզվրա թաղվեր, կմտի մեկ տունը վեր չուր սահատվեցին, կելի կգա։ Տղեն որ կերթա, աղջիկ կասա, դու էտա խելքով զիտը տանիս, դու կացիր ֆլան փողնով զվրար, կացիր ֆլան մարդուտուն։ Կասա, գնա, վաղնել մեկ էլ օրնել քե պախա, թե քե կնդա, են մեկ էլ շարդն կպրնեմ։ Տղեն էլ կելի կերթա, կերթա ծովու պռուկ, են ծովու ծկան պատմութեն կնգի միտ, կխանա թեբուր կտա կրակ։ Մեկ էլ կտեսի, որ ծով եղավ ֆրթոնա, ծուկ եկավ։ Կասա, աղբեր, ինչ նեղութենա քե եղեր։ Կասա, էսպես շարդ մեն պռներ աղջկեմ խետ, դու ար պախկվիմ ձի կկնդի, դու չես կանաչուր կեսորին զի պախե։ Կասա, համա ոտքերով արի, իջի իմ փոր։ Տղեն էլ կիջի ծկան փոր, ծուկ կարի կերթա մջ ծովուն, չուր կեսորին տղեն կխանա տուս, տղեն էլ կգա։ Աղջիկ կասա, դու կացիր, մտար ծովու ծկան փոր, ես քե տեսա։ Են մեկելով տղեն կերթա սար, հագամա մեյմունի մաս կնգի միտ, մաս կտա կրակ մեյմուն կգա։ Դու ման տվե սար քար պռնե։ Մեյմուն կասա, աղբեր, քյա ինչ նեղութեն կա, զի ասա, շոտերա։ Կասա, էսպես շարդ մեն պռնե աղջկեմ խետ, դու ար պախկվիմ ձի կկնդի, ձի տար պախա։ Մեյմուն կտանի ըստղեն պրակի մեջ, կան կգա, փտուկ ծառմ կկնդի, տղեն կմտուցա փուտը վեր, կրճանքտեր կտատեմ չուր կեսորին, դարիս տղեն կելի կգա։ Աղջիկ կասա, վոլա ես քե չտեսա այս անգամին։ Շհատներ կասին, վոլա աղջիկ կյանած։ Աղջիկ ասաց, մեկ շարդ մեր կա, վաղ են էլ քու խետ կպռնեմ, թե խանիր զի կտանիս։ Կասա, քու շարդն ասա զի։ Կասա, վաղ ես կնստիմ ըստա, թե դու եկար զի խանիր զրուց, ես քյուննեմ, թե չխանիր զրուց, ես քե տտամ պռնել։ Տղեն մեկ էլ օր կերթա, ինչ խոր կենա, աղջիկ չելներ զրուց,
կտառնա կգա։ Աղջիկ կասա. «Վաղնում եք ելնել, թե տուզի չխանիր զրուց, քետամ բռնել»։ Տղեն կգա կմտածա, խավք ու թեփուր կընկի միտ։ Թեփուր կտա կրակ, խավք կթռի կգա տղի մոտ։ Խավք կասա. «Աղբեր, ինչ եղավ քե, դու այնպես աջալազի կանչեցիր»։ Կասամ. «Աղջկեմ խետիս պես շատ եմ բռնել, չեմ կանա խան ու զրուց»։ Կասա. «Վաղ ես կգամ կպաղկվեմ տրան հետև, դու արի աղջկեն բարև տուր, որ աղջիկ քու բարև չառներ, դու ասա բարով քե տուր»։ Տղեն կերթա, խավքն էլ կպաղկվի տրան հետև։ Կասա. «Բարև քե աղջիկ»։ Աղջիկ չելներ զրուց։ Տղեն կտառնա կասա. «Բարև քե տուր»։ Խավք կասա. «Աստծու բարին տու բարով եկար»։ Ամոթ չէր, խազար ափսոս, որ դու են օրոսպի աղջկեն բարև տվիր։ Դարձիր երթանք։ Աղջիկ չելնի զրուց։ Տղեն մեկ էլ օր կերթա մտ խավք։ Խավք կասա. «Ես կերթամ էնոր պարծի հիտև կպաղկվիմ, դու էլ օր կգաս, են քու բարև չառիր, ասա բարև քե պարծ»։ Տղեն մեկ էլ օր եկավ, աղջկեն բարև էտուր, աղջիկ բարև չառեց։ Ասաց. «Բարև քե պարծ»։ Ասաց. «Աստծու բարին խազար բարով ես եկեր»։ Աղբեր, օրեմ ես եկա մեկտեղ, մեկ դուրգար հուստեմ փետե տղեմ շինեց, թարզիմ էլ էտոլ ջուր կարեց խագուց, մեկ կարթացվոր մել կարթած խոգի եկավ հինե, վերջ էլան վերեն կրվան իրեք, են կասերզի, որ դու եղեր, վիր տխասուցեր։ Կասա. «Ես նեղեր, տխասուցեր, էտա թարզուն»։ Խավքն էլ կասա. «Եսն էլ եղեր, կխասուցեր են դուրգարին»։ Աղջկե կողեր կպռնա, կհերսոտի, կասա. «Ծուանգետներ, ես նեղեր, տխասուցեր են կարթացվորին»։ Կասա ու ծեր կզանա վեր պարցին, խավք կթռի կերթա։ Շահատներ ինտեղ ձերքեր կզանին հիրար, թե աղջկե շարթեր էխան աղջիկ կենաց։ Կվազին խորմոտ, խոր կասեն թե քու աղջիկ կենաց, լաջ են ու շարթեր էխան։ Խերն էլ կասա. «Աստված են տղին շատ արև տա, ինքանի մարդեր նոր պռներա, էնոնց մեղքն ընգերա ինվիս»։ Ծին կտա տղին, մեկ աղջկեն, մարդերն էլ պռնատնեն կխանա, տղեն կարի զաղջիկ կգա ուր տուն, կպսակեն, 6 օր 6 գիշեր խաղ ու խախտուն կենեն, ինոնք կխասեն ուրենց մրազին։ Մենք տառնանք դուար պստիկ աղբոր վրեն։ Հեն մեկ էլ աղբերն էլ կասա. «Ես էլ տելիմ էրթան կամ աշխարվեր»։ Խերն էլ կասա. «Կերթաս, վանոր քե ռաստ կգա, թե դար մսաֆր կեղիս, թե կեշ եղին, թե կեղեցիկ եղին, որ քեզնից կխարցնեն, դու չասես դուք ավարա եք, յանկեշ եք, ասա խորոտ եք, աղեք եք»։ Տղեն կելի կերթա, շատ ու քիչ Աստված գիտա, մեկ քարիմ հառեջ մսաֆր կեղի։ Կիշկա քարի մեջ մեկ հեր կերևա, կամատի հինե կտեսի մեկ սանդուխեմոսկի գո ընտեղ, կպշկի որ ջղարի կութի մել ընտեղ հիլին ջղարագո հինե, խուրջի մոսկի կլցա, ջղարի կութին կարի գելնի տուս,
կասա ջղարեմ խմեմ ու երթա։ Ջղարեմ կխմա, կտիսնա մեկ հաջլաջոb, բաշ հիսնե քիտնու պերան մեյմունե, ջանավար մեն ընդեղեն եկավ։ Կասա դու հերի մոսկին առար, իմ ջղարեն առար։ Կխաստին, կկրվին, հիրարու զանին։ Շատ կրվին, տղեն էնի կտնա կետին։ Էտիկ կտարնա մեկ շատ խորոտ աղջիկը։ Տղեն տանակ կխանա օր մորթա, աղջիկ կասա մզանիրզի, ես կե տուզի։ Գելին են ու աղջիկ խնդրած կերթան։ Շատ կերթան, քիչ կերթան, շատ ու քիչ աստված գիտա, կերթան մեկ կետիմ կարմնջ վեր կնցի։ Էտա աղջկե սուլ օդքից կպրծի կնգի կետ։ Աղջիկ կտարնա օրսոլ կնդի, լաչ կասա դե վազնարի, էսա բող գետի մեջ սոլ դուար տկնդիս, չերևա կելի երթանք։ Մեկ ժամանակım կերթան, տեսան մեկ տունım գո մեջ տաշտին։ Տղեն աղջիկեն կասա ինա ինչ տունա։ Աղջիկ կասա են իմ տունա, կելի երթանք ընտեղ։ Կերթան տուն, օրգո երկուծի կապուկ ընտեղ, մարդ չկա, ուղղարդ աղջկե տուն։ Մեկ 6-7 տարիմ էտա տուն վեր կապրվին։ Իտոնցնել մեկ աղջիկ, մեկ լաճմ կեղի։ Ինոնք թեմնան ինտեղ։ Արաբներու միրի լաչ, գելի ուր խոլամներով, ծիանք կխեցի կերթա կանգալու։ Կերթա էտա կարմնջի տակ, միրի արաբներու լաճուցին, կպշկի մջկետին, իմ պարու սոլ շող կտացի ու աչկերուն, ծին կխրդի կտարնա, միրի արաբու լաճնել կտեսի, խոլամներուն կասա, մեկ լուսեղեն զատեմ գոյինա կետի մեջ, իջեք խանեք խենք ինչա։ Կեջին խոլամներ կխանեն, որ մեկ անթիկա սոլ։ Միրի արաբու լաճնել, կարի սոլ կպշկի, ասա երանի եսի սա սոլի տեր կնդեր, թմերներ։ Կտա խոլամներում, կացեք էսոր տեր կնդեք, վանոր կնդի գա, ենոր կշրանոցովոսկի տամ։ Երթան էսա կողմեն, չում հաջմու խող, ենա կողմեն չում osmanցու խող, չեն կնդիր, դուար կան կգան։ Տղենել օր խնչոր մարախլի կեղի շատ կզայիվնա։ Մեկ օր երկու դավրեշ կգան միրի արաբու տուն, կխարցնեն մոտեն։ Դավրեշներ, էսա սոլի տեր տուք սալուխա չեք իտա, տուք կանգալացող մարդ եք։ Դավրեշ կասա, բերեք խեմ ինչ սոլա։ Սոլ կպիրեն, դավրեշ կպաշկի վերեն, մգդավրեշ են մեկին կասա, ընթակ տուն որ տաշտի մեջներ, տու տեսար են կնգան սոլեր, երկուս մեկ տեսակ չեր։ Կասա, վուլա իսա սոլ ման կտա են մեկ սոլին ընգերնա։ Կասա, էտա սոլ տվեք, տանենք փորձենք, թե ենորնա աղեք, թե ենոր չի էլ սալուխա չենք կանատա։ Դավրեշն առավ սոլ, կենաց էտա տաշտի միջուտուն, սազերած, պաներած, էտա կնգան հարեջ։ Սոլն էլ մախսուս կախեր էր սազից, թե ենորնա տը ճանչենա։ Կնիկն հուր սոլ ճանչեցավ, ասաց, դավրեշ, էդի ինչ սոլա, չսծախեր էտա սոլ։ Ասաց, ես դավրեշ մարդ եմ, թքյոնա կծախեմ, թքյոն չի, չեմ էտարք է։ Կնիկն էլ ասաց, իմ սոլնա։ Էլավ, քանի մոսկի էտուր դավրեշին մոտեն առավ։
Դավրեշն էլ դարձավ, գնաց Միրե արաբու լաճու տուն, ասաց կնդա, գո դաշտի մեջ մեկ շեն լիգմ կա, գո են շեն լգվեր։ Են էլ էլավ, դավրեշի կշրանոցով ոսկի էտուր դավրեշին, դավրեշ էթող կնաց։ Տղեն էլավ, մեկ 10-20 ծիավար առավ ու քշեց, կացին տաշտի միջուտուն։ Կացին տուն, բայա եղան, մարդն էլավ ենոնց պատիվ բրնեց խասկիր ցուց, արաբու լաճու աչքն ընգավ կնիկ։ Կնիկ մասի, լուս տվի վերեն շամալմոտեն կիրթա։ Արաբու լաճու աղել կենաց, ինգավ էտատեղ։ Խոլամներ ջուր-բուր թալեցին, սիրտ մաժեցին, տղեն եկավ խոգի, հարավ։ Երավ Միրե արաբու լաճ կայնավ տուր, խոլամներուն կանչեց։ Ասաց, ինչը խինենք, որ եսա աղջիկ տանենք, եսա մարդն սպանենք, ինչը խտենենք։ Են մեծ խոլամ ասաց, դու իրկան կանչա դուս, խետ զրուցա, մենք կմտենք, կնգան կխարցնենք, թե կգա, թե չի գա։ Մեկ ճամխեցին, իրիք կանչիցին պիրին, մեկ էլ ճամխեցին, կնաց կնգան կխարցնա։ Ասաց, Միրե արաբու լաճ քե կսիրա։ Կնիկ ասաց, կսիրա ինչ ենեմ, զի իրիք կա, թտարնա իրթա, ես ինոր ուզած կնիկ չեմ։ Խոլամ դարձավ եկավ Միրե արաբու լաճու մոտ, ասացին, կոսա ես ինոր ասած կնիկ չեմ, դու արվեր եկերա թերթա։ Միրե արաբու լաճն էլ ասաց, չեղիր, զորով տառնինք իանք։ Ինու անկետա զրուցի մեջ իրիք հիմցավ, թե էսուան սիրտ ավերա, մեկ պանի մեկած։ Ինտեղ իրիք ասաց, ինչի եք եկեր, զի ասեք, ինչ քստու պստա։ Են մեկ խոլամ ասաց, հնչի կյանը կվախենանք, գո եկերենք, կուկնիկ կտանենք։ Էլան, հիրարուխ ետ կրվան, կնիկնել տնեն էլավ։ Զարկին ընտեղ, վեց խոլամ սպանեցին։ Մեկելուանք Միրե արաբու լաճ արեց փախավ, կնաց ուրտուն։ Միրե արաբու լաճ խլիսուն մեկ խազար ջան ասքար կապեց կնաց վերենքը տեր։ Էտատ հուջրի տղեն, ուր կնիկ նստած ապ խանջարեն վեր, տեսան որ զատնոց մեկ խազար ջան ասքար կգան։ Դե էլի կնիկ ասաց, ծիանք խեցինք, Միրե արաբու լաճ ասքար քաշեց եկավ կռիվ։ Մարդն էլավ ծին խեցավ, կնիկն էլ ծին խեցավ։ Կնիկ մարդուն ասաց, դու երթաս կռիվ, թե ես։ Մարդն ասաց, ես կերթամ։ Կնիկ ասաց, չէ, ես անգամին ես կերթամ, անգամ էլ որ կան դու կենա։ Կնիկ էլավ, ինուար սիլախքեր կապեց վիրեն, ծին խեցավ կենաց։ Կենաց խասավ դեմ, Միրե արաբու ասքար եկավ դեմ։ Կնիկ ետ դարձավ, մախսուս փախավ հարչևներուց։ Ինուանք լարիցին հետև, կնիկ փախավ, չուր եկավ էլավ տանդուր։ Միրե արաբու լաճու ասքերներն էլ, որ նոր կտրիճա, հարեջ եկավ, ինպես որ կնիկ տեսավ, ասքար հերկնցերա խնդ ճամխին։ Մեկ-մեկի չեն խասիր։ Թուր քաշեց ընգավ հետևներ։ Դոր ասքար մեկ-մեկի չխասավ, ճարտեց, տարավ էխան Միրե արաբու տուն։ Միրե արաբի լաճն էլ փախավ կենաց տուն։ Կնիկն էլ դարձավ եկավ տուն։ Կնգան իրիկն էլ նստեր էր փանջարեն, սովրավ կնգան կռիվ։ Մեկելոր Միրե արաբու լաճ գինա ասքար կապեց, եկավ վերեն կռիվ։ Դորիս կնիկ մարդուն ասաց, դու սովրար կռիվ, ժամանակ քեյա, դու կենա։ Մարդն էլ էլավ,
ծին խեցավ գնաց ասքրի հարջև։ Հենուսի լախքեր կապեց, գնաց։ Դարձավ, փախավ։ Ասքար լարեց իրքան հիտև, չուր եկան տան տուր։ Ասքար հերկնցերա խնդ ճամխին, մեկ հիտև մեկու չեն խասիր։ Մարդն էլ դարձավ հիտև, ասքար ճարտեց, փախցուց, տարավ չուր խասուց միրե արաբու տուր։ Լաչ բրծավ, փախավ։ Կանչեց միրե արաբու լաճուն ասաց, մը փախեր, հերեք մաքերու գռիվնա, հեսոր խոյերունա։ Են էլ դարձավ եկավ տուն։ Միրե արաբու լաճու վերեն, իտուր համ ասքրի մարավ, համ կնգե մարավ, ինչ ենեմ, ինչ չենեմ։ Էտա մարախի մեջնա, մեկ օր, բարավ կնիկը գնաց տուն։ Նստավ կալոն գխեմա, հերքեն կալոնը մեսապատից կիա ենապատ։ Հարցնեց թե միրի արաբի լաճ ընչի ինպես զայիվ ցերա։ Ասին էսպես պամա։ Ասաց տնաշին, ինի իմ մեկ ճկտի պանա, ընչիզի շոտ չասեցիք։ Ասին էլի կնա, խիմ ինչպես տպիրես օրքու ճկտի պանա։ Ասաց ես կերթամ, թե կարծա օյինեմ խանել ինուանց կելող, կելնեմ տանիս, ուախ կտամ կամուն թոս կինեմ, դու տեսնեք եկեք։ Պարավն էլ էլավ գնաց։ Գնաց տրան հարեջ, տուր փակուկ էր։ Նստավ, կնիկ եկավ տուր, խրցնեց ասաց, դու հուր ես եկեր, ինչ պարավ ես։ Ասաց, ես ճամխորդ եմ, եկեր եմ ձեր տուն մեհվան տելնեմ։ Կնիկ ասաց, էլի արի խաց կեր ու գնա։ Պարվուն խաց ետուր մլեց տուս։ Պարավ նստավ տրան վրեն, չուր իրիք, նեջրից եկավ իրիկում։ Ասավ, դու ընչի ես նստերը ստա։ Ասավ, ես ճամխորդ եմ, քու կնիկ չի թող կամ տուն, զիարտուն չում խլիսուն մնամ ու երթամ։ Մարդն էլ ասաց, արի երթանք, մնացիր իմ տուն, չում խլիսուն կենա։ Մարդու կնիկ ասաց, հուր բերիր էտա պարավ։ Մը բեր։ Կնիկ ասկ անտատար են, չար թշնամի են։ Ասաց, Ղորդ դու փարիկ, հիսանի իրես չեք ուզե տեսնե։ Կնիկն էլ հռեկավ, ասաց, դե թող մնա, խենք զի վնաս տենա թեքի։ Կնիկն թողին տուն։ Պարավ շուշուտ կիլնի, քասեք կլվա, ջուր պիրա, տախտ կավիլա, ջուր կլցա ինոս ծերքեր կլվացվին, զինք կտրիչ շանց կտա։ Մարդն էլ կասա, աղիկա, իսա պարավ թմնա իսա տեղ, ջուր մուր պիրա, տախտ ավիլա, խզմատ հենա։ Կնիկն էլ կասա, քու խաբրով ենենք։ Խլիսուն մարդ կելի կերթա նեջիր։ Պարավ ու կնիկն կմնան տուն։ Պարավ կնգան կասա, խազարը ապսոս, որ դու իսա մարդու կնիկն ես։ Ընչից, ինչ հապով։ Կասա, հապայինի միննե կստա, նա կե ընգերեմ, նա պամ, ինչըղ կու բեհնկելի։ Կնիկն կասա, գո եղավ, իմ լաճուխի հետ, իմ աղջիկեն, իմ բեհն կնցուց է։ Կասա, խոզետ ու միրի արաբու լաճու կնիկն եղիր, որ 20 խատ կեպիս քու հարեջ կե խզմատ հաներ, դու կե սուստեր, էլեր ու մտեր ու քո կեֆներեր։ Կնիկն էլ կասա, ինչը խենե, գո իմ կսմատ իսա մարդուներ։ Պարավ ասաց, ես կե պամասեմ լեկը վախենամ։ Ասաց, մը վախենա, ասա հեր կվախենաս։ Ասաց, էտա մարդ թող,
արիքետանի միրի արաբու լաճուն։ Ասաց. Բարավ, եդել կսայա, կեղի։ Ասավ. խա, հեր չեղի։ Խազար իմալ իրացան, հուրենց իրիկներ թողած, քյոննել թող եղի խազարում եք։ Ասաց. Բարավ, դու գիտես, թե միրի արաբու լաճ զի կուզա, զի չուզեր։ Ասաց. Շատ, ես գիտեմ, ուր ասքե շատ կուզա։ Ասաց. Բարավ, ինչը գերթանք, համան թողին գերթանք։ Ասաց. Որ դու զի կլսես, էլի համան ծիմ դու մեկ ես խիծինք ու իրթանք։ Ասաց. Կանք վախենամ, իմիրիկ կա կռիվենա մարդասպանութեն եղի։ Թե կատուն, օյիմ ինուր կելո խաղանք նուր իրթանք։ Բարավ ասաց. դու գիտես։ Ասաց. բարավ, կայնի թկատուն, ես ինուր կուվատ հիմնամ, խեմ քանիմա, նուր օյինեմ կխաղանք կելող կիրթանք։ Մնաց հիրիկուն մարդն նեջրից եկավ, խածտրին հարեջ կերավ, բարավ ջուր էպի ձերքեր լված։ Կնիկ ասաց. մարդ, էսա 7 տարիքի արերեմ, ես քու կուվատ չկիցա, խեմ քանիմ էր, քանիմ չեր։ Ասաց. ինչ կարծում ես իմ կուվաթից։ Ասաց. կեղի որ էլմել կան վերեն կռիվ։ Մարդն ասաց. էլի ենա պնատեն պե իմ ձերքեր կապա, խենք ջրբենք, խեմ քանիմա իմ ուշ։ Էլավ էպեր կայիմ էտոր ձերքեր թևեր կապեց։ Ասաց. պետքի հետևուն, տրան հետևուն, եկեք, վիս կտրեք, ես թևեր կապերեմ։ Մարդն էլ ձերքեր թևեր էդու հիրար, փոք կտրտեց, ասխանչալ քաշեց, վազավ տրան հետև, մարդ չկա, վազավ պետքի հետև, մարդ չկա։ Եկավ խանչ կնիկ ասաց. դու ընչի ինման ասեցիր։ Ասաց. ես քու ուշ ջրբեցի, խենք քանի մեր քու ուշ։ Կնիկ ասաց. վոլա մարդ, իմ խելք չկտրի թու պան քե զավթա, քու ուշ շատա։ Ասաց կնիկ. թե իմ ծիու պոչի մազեր կապեն իմ պութեր, զի զավթա, թե չէ տքեր, պաներ զի չն զավթի։ Կնիկն էլ կելի, օտաց ու ծերած երկու պութեր կկապա ծիու մազով։ Կասա. պակու միջու մարդեր, եկեք վիս կտրեք։ Մարդ զինք իրար կտա, մազ միս կկտրա, կխասի ուսկոր, կմնա պարկուկ ընտեղ։ Կասա. կնիկ, տանակ պեր մազեր կտրա։ Կասա. չէ, քուտեղ էտինա, դմնաս ամտլա։ Պարավն էլ կվազա տանիս, խուախ կտա հերան։ Միրի արաբու լաճ դուրբին էլ տրի, խեմ եբ պարավ խուախ կտա հերան։ Տեսա որ պարավ դուման է դուր վեր տանասին։ Են էլ էլավ 10 խաց յաբար առավ ու քշեց կենաց։ Կացին ընտեղ, տեսան որ մարդն ձերքեր ոտքեր կապուկ թալուկ ընտեղ։ Ազ մարդն էլ բռնեցին, տարան թալեցին մշտան կշտի պակերուն ու կացին տուն վեր քեվ կենեն։ Ինչ որ էտա մարդու լաճնա, կարի կախտիկ խաց պան, կտանի կտա խոր։ Ինչ որ աղջիկնա, երթա, թե ուր խերասազի խաց պերյան ճուր պեր, ասխեր կտա հարճև քարի։ Միրի արաբու խոլամներ կպրնեն, զմարդ կթալեն խորվեր։ Մարդն էլ կնգի խորի տա։ Կտիսնա,
որ երկու մարդ կան հինե, հիսնի երբ են, լենպես գեշ, ինուանց կիտ բիրան կնմանի կուարտնկու։ Ին մարդերն էլ կասեն, կեն չի սպես թալեցին խոր, կու կաբիադին չեր։ Են էլ կպատմա ուրկել խուկալած։ Էտ ամարդերն էլ կխարցնեն, մենք աղեք մարդ ենք, թի ավեր։ Են էլ հուրխոր պատվեր կնգի միտ, կասա, ոլա աղբեր, դու աղեք մարդ եք։ Կտարնան կասեն, մենք կեշ ենք թե խորոտ, մե թամաշա իրա։ Տղեն կասա, ես ձեր պես խորոտ մարդ չեմ տեսեր, դուք շատ խորոտ եք։ Ինուանք էլ կասեն, համլի մարդ թալած են իսա խորվեր, մարդ մետ չեր ասեր դու խորոտ եք, վանոր կեր կասեր դու կեշ եք, մենք էլ զենոնք կճամխենք մուտ աշխար։ Կասեն ու կտարնան երկու խորոտիկ ջհել։ Կելնեն էտա մարդու ոտքեր ձերքեր կարծրեն։ Մարդուն էլ նուրըմ կտան։ Մարդն էլ թե անոտ ցերա, կուզա որ նուր կոտրա ուտա։ Կասա աղբեր, էդի ուտելու չի, իդուար խատեր, հեմմեն 1 միլիոն մոսկի կպռնա, անգին են։ Այս մարդ կխանեն դուս խորեն։ Մարդն էլ կելնի կգա, տեսի որ արաբու լաջ, ենուար տունը վեր, կև ուրախութեն կենեն։ Հետա մարդ որ խորեն էլավ, արաբու լաջ պանջարից կտեսի։ Չուրեն գա, արաբու լաջ հուր խոլամ կերով կպախի։ Մարդ կզանա, մեխինգ 6 խոլամ կսպանա, մեկելուանք կպախին։ Կգա տուն, կտիսնա, որ կնիկ ու պարավ գո տուն վեր։ Հախու էլ չեն կանազրուցե, են էլ կպիրա, աս պարավն էլ, աս կնիկն էլ կկապա սուն վեր։ Աղջիկն էլ կգամոտ կասա, դու ինչ պրծար եկար խորեն, դու են չի եկար իմ խորոտ խեր պախավ կնաց։ Կասա աղջիկ քո խեր վան էր։ Կասա իմ խեր միրի արաբու լաջն էր։ Են էլ աղջկե պոր կթապա կթալա դեն։ Դարնա ենուար երկու ծին։ Մեկ ծին 3 օր կթոնի անոթի, են մեկելն էլ 3 օր կթոնի ծարավ։ Ձիանք կխանա տուր, ասպարավ կկապա ոտք մեն ծիու պոչ, ոտք մեն ծիու պոչ։ Ծարավ ծիու հարեջ կտա հաղբուր, անոթի ծիու հարեջ կտա արվետի արդ։ Հետ մենոր կզանա, մեկ ենոր, ոտեմ կեյա խտեն ծիուն, ոտ մեկելին, ասպարավ կտապկեն։ Տարնագատուն խենց կնիկ։ Կասա, կնիկ, դու ինչ հապով զիեմալ երիր, իմ կաբիատ ինչ էր։ Կնիկ կասա, ես չերի, դու երիր։ Կասա, ես ինչ երի։ Կասա, հապա պարավ եկավ, ես չեր թողի կերտուն, դու եկար բերիր ներս, իմ խելք կյողծավ զի ճամխե էխան։ Էդի քու խոսքնա, մարդու սիրտն էլ կնգիս չկտրի։ Կասա, դե էլի ծյանք խեցինք, կե արիմ էրթա, ախր էղնելուն էղերա։ Տղեն էլ կասա, վոլա դադո, դու էտա կնիկ թողիր եկավ խնդմե, ես քուխետ չեկա։ Կասա, հեր վարդի, հեր։ Կասա, հապա ենիք քու ձերքեր կապեց, կայեթալ խորվեր, հարաբու լաչն էլ կարեր կպարկեր, դու տսպանես ու չպերես խնդմե։ Կելի, կնիկն էլ կսպանա, կարի աստղեն կերթատուն։ Խերն էլ կտիսնա, օրուր լաճն եկավ,
մե 4-5 տարեկան երեխեմ էլ խետ։ Կասա դու դուար չէ։ Պատմեցին որ գլխի կալած։ Էտա նռան խատերն էլ կտանի քաղաք, կծախա, մեկ խատին 1 միլիոն օսկի կտան։ Կպիրա թանկակին գոնխներ կտաշինել, մեկ ժամանակում կմնա, էտուար խեր կմերի։ Էտուար ճուաչ տղի միտ կնգի խալիվարու խրատ։ Կելի աղբոր կասա, աղբեր, էլի մեր մալի կես բլավենք վեր աղքտներում։ Բստիկ աղբեր կասա, էտա խորխուրդ իմ սրտի մեջն էլ կեր։ Էտուանքնել կելնեն մեկ խուրջի մուսկի կթալին թևերուց տանին որ բլավեն աղքտներուն։ Մեկ թաղվեր կերթա, մեկ էլ կերթա, ենա մեկ էլ թա, ճոկ։ Ինչուարեն ճուաչ աղբերնա ջամբազներ կգան հարեջ։ Կասեն, էդի ինչ պարայա կցրվես։ Կասա, իմ խեր մերերա կցրվենք աղքտներու վերեն։ Կասեն, ջանեմ, ինչ յոքուտ, քու խեր էլ չսաղնար, աղքտներն էլ ձեր պարով չն կշտանար։ Հաբա ինչը խինեմ։ Արարի երթանք կազինոք, ուտենք, խմենք, մեր քեֆ ինենք, իրիգուն էլի կենատուն։ Տղեն կհամուզեն, կարեն կերթան քեֆ ինելու տեղրանք։ Կխապեն, պարեն մուտեն կարեն, կխանեն, կճամխեն տուն։ Են ինչ պստիկնա, կտանի ուր պարեն կցրվա աղքտներուն։ Կտարնա կատուն։ Խլիսուն կելին գինա մեկ խուրջիմ կլցեն։ Պստիկ աղբեր կասա, ենա 2 թաղ ցրվեր ենք, դուար երթանք ենա 2 թաղեր։ Են ինչ ճուաչ աղբերնա, գինա ջամբազներ կխապեն, կարեն կերթան։ Պստիկ աղբեր կտանի մեկ էլ թաղն էլ կցրվա։ Չուր հիրիկուն մեկ խալիվարım կգա հարեջ։ Կասա, էդի ինչա կցրվեք։ Կասա, մեր խեր մերերա, հարա կցրվենք աղքտին։ Կասա, հապա հեր մեր թաղ չկցրվեր։ Կասա, իմ ճուաչ աղբեր ճամ խերեմ, եկեր ձեր թաղ կցրվա, քե չտվերա։ Չէ, Ոլա քու աղբերես 2 օրա, պարեն կարնի, կիախն ջամբազներուն կուտա կխմա, հարա չցրվեր։ Տղեն կելնի, կերթա կազինոք կաչկա, որ աղբեր գո ինտեղ քեվ կենա ջամբազներու խետ։ Աղբոր խետ կկրվի, կասա, հեր ամտլակենես։ Աղբեր կասա, քե ինչ, ես կենեմ։ Են ու աղբեր կպաժվի։ Ինչ որ ճաչ աղբոր մալնա, կիա կուրիսե, կաղ կտանա։ Ինչը խոր պետ էզար գոմշուն, գոմեշ տարցավ հիսան, պախավ կուրիսավ։ Էտար հարստություն էլ պճավ կուրուսավ։ Էտա խալիվորն էլ հիրիկուն կնաց պստիկ աղբոր մսաֆր։ Տղեն էլավ կատր պրնեց, ջուլ խագուց, սոլ էտուր։ Ասաց, տղա, ենա ինչ երեխայա քոտուն։ Ասաց, իմ լաճնա։ Ասաց, հապա մեր չունի։ Պատմեց ուր գլխու կալած։ Ասաց, դու չես տիրիր, ես էլնիմ քե խոր տեղ, երթամ քե կնիգ մուզեմ։ Ասաց, քանի դու սաղ ես, քե խոր տեղ տիրի։ Խալիվորն էլ ասաց, ես կերթամ, աղջիկըմ կտեցնիմ, քե կճամխիմ, դու էլ կնա, թե աղջկեն խավնար, պերեմ, թե չխավնար, կիամ մեկ էլ կուզեմ։ Խալիվոր կնաց ժամ ու տուր կանավ։ Կտիսնա որ հմեն եկան կացին ժամ, հմենի հետև մեկ պարավեմ, մեկ աղջիկ մեկան,
Ինոնք էլ կացին ժամ։ Խալիվոր կանավ ինտեղ չում ժամ էլավ։ Ընգավ պարվու աղջկեն հետև գնաց պարվու տուն։ Պարվուն ասաց, քու աղջիկ չեսի տարի մլաճուն։ Պարավ ասաց, որ իմ փեսեն իմ սրտով եղի, կտամ, հեր չմի տար։ Ասաց, կերթամ իմ տղեն ճամխեմ կա, թե խավնար, դուր, չխավնար, մի տար։ Տարնա կգա, տղին կասա, ես աղջիկըմ տեսա, էլի կենա, կանե ժամտան տուր, հմեն կգան ժամ, նուար են ու մեր հմենիետև կգան։ Տղին կերթա, ժամու տուր կկանի, տենա որ ժողովուրդ հմեն եկան ժամ։ Ինոնց հետև աղջիկ ու պարավ մեկան։ Տղեն տեսնելու պես սիրտ վեր աղջկեն կավիրի։ Կնգի հետևներ կերթա տուն։ Պարավն էլ ըստղեն կտիսնի, աղջկեն սիրտ ու պարվուն էլ տեղի վերեն կավիրի, հիրարու կխավնեն, մատնկներ կփոխեն։ Տղեն կելնի կգա տուն։ Խալիվոր կասա, խավնար աղջկեն, թե չխավնար։ Կասա, վոլա խավնա, շատ շնորհակալ եմ քենե։ Պապիկն էլ կերթա, կպիրա, կփսակա։ 6 օր, 6 գիշեր խաղ ու խախտուն կինեն։ Ինոնք էլ խասան ուրենց մրազին։ Պապիկ կթոնի, կգուրիսա ինոնց հարճվեն, խրիշտակա։